Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունները շաբաթվա ընթացքում եղել են Շվեյցարիայում և Չեխիայում։ Դարձաշրջանային իրավիճակին, Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրին և երկկողմ համագործակցության վերաբերող հարցերը բարձրաձայնվել են միջխորհրդարանական միության ՎՀ-ժողովի շրջանակում, ինչպես նաև չեխ գործընկերների հետ կայացած հանդիպումներում։ Ուժային և իրավապահ կառույցների ղեկավարներն ազգային ժողովում էին։ Խորհրդարանական լսումներում ներկայացվել են վերջին 5 տարիներին Հայաստանում արձանագրված հանցավորության վիճակը, դրանց բացահայտման հետ կապված հարցերը, հիմնախնդիրներն ու բարեփոխումների իրական արդյունքները։ Կառավարության և պատգամավորների օրենսդրական նախաձեռնությունները քննարկվել են ազգային ժողովի մշտական հանձնաժողովների նիստերում։ Հանրային քննարկման են ներկայացվել Հայաստանի անկախության մասին հռչակագրի անժամանցելի արդիականության մասին ազգային ժողովի հայտարարության նախագիծը։ Նախաձեռնությունը Հայաստան խմբակցությանն է։ Հոկտեմբերի 12-ից 16-ը ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը Շվեյցարիայում էր։ Ժնևում կայացավ միջխորհրդարանական միության 149-րդ ՎՀ-ժողովը, որի ընդհանուր քննարկումների ժամանակ ելույթ ունեցավ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Խորհրդարանի նախագահն իր խոսքում անդրադարձավ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության հնարավոր հաստատմանը։ I do want to report that Armenia and Azerbaijan are on the cusp of an accord. Ցանկանում եմ տեղեկացնել, որ Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնության հասնելու շեմին են։ Այն համատեքստում, երբ խաղաղգործընթացի լրջորեն սկսվեց ամիսներ առաջ, Ադրբեջանը ցանկանում էր մեր համաձայնությունը միջազգայնորեն ճանաչված 5 կետի շուրջ։ Ուրախ եմ տեղեկացնել, որ այսօր մենք համաձայնության ենք եկել 16 կետի շուրջ։ Տիկնեք և պարունեք, կատարյալն այլևս չպետք է լինի լավի թշնամին։ Եկել է խաղաղություն հաստատելու ժամանակը։ Խաղաղության ժամանակը հիմա է։ Մենք հրավիրում ենք Ադրբեջանին դրսևորել քաղաքական կամք, օգտվել պահից և միանալ մեզ հնարավորն իրականություն դարձնելու համար, նշեց ազգային ժողովի նախագահն ու հավելեց. Armenia for its part is ready to Հայաստանը պատրաստ է խաղաղության պայմանագիր կնքել թեկուզ այսօր։ Իր ելույթում Ալեն Սիմոնյանը նաև նշեց, որ Հայաստանի համար երկրի, որը կանգնած է աշխարհաքաղաքական բարդ մարտահրավերների առջև, գիտության և տեխնոլոգիաների կիրառումը ոչ միայն տնտեսական աճ է, այլև ազգային անվտանգություն, կենսունակություն և կայուն զարգացում։ Armenia like many other nations is Հայաստանը ինչպես եւ շատ այլ երկրներ կենտրոնացած է ածխաթթու գազի արտանետումների նվազեցման, ռեսուրսների պահպանման եւ բնապահպանական պատասխանատվության մշակույթի խթանման վրա։ Դա հավաքական ջանք է եւ մենք բոլորս պետք է նպաստենք մեր մոլորակի պաշտպանության համար տեխնոլոգիական առաջընթացի խելացի օգտագործման ապահովմանը։ Գիտական նոր արարությունները կարող են օգնել մեզ բավարարել մարդկանց կարիքները, սկսած բնական ռեսուրսների շուրջ հակամարտությունների նվազումից մինչև մարդու իրավունքների պաշտպանություն։ Այս նպատակին հասնելու համար Ալեն Սիմոնյանը նշեց, որ Հայաստանը կարևորում է տեխնոլոգիաների օգտագործումը։ Ժնև կատարած այցի շրջանակում օրենսդիր մարմնի ղեկավարը ունեցավ մի շարք հանդիպումներ, նախատեսված էր նաև Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի և Ադրբեջանի Միլի Մեջլիսի նախագահ Սահիբա Գաֆարովայի միջև հանդիպումը, որը չկայացավ։ Ադրբեջանական կողմը վերջին պահին հրաժարվեց նախապես ձեռք բերված պայմանավորվածությունից, որի մանրամասները մեր երկրի խորհրդարանի ղեկավարը քննարկեց միջխորհրդարանական միության գլխավոր քարտուղար Մարտին Չունգոնգի հետ։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը վերաբերող հարցերի լայն շրջանակը Ժնևում Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը քննարկեց Թուրքիայի ազգային մեծ ժողովի նախագահ Նուման Քուրթուլմուշի հետ։ Ալեն Սիմոնյանը թուրք գործընկերոջը ներկայացրեց Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների գործընթացում վերջին զարգացումները և վերահաստատեց հայկական կողմի պատրաստակամությունը խաղաղության հաստատման գործընթացին։ Խորհրդարանի ղեկավարը Թուրքիայի պատվիրակին ներկայացրեց նաև Հայաստանի կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Հանդիպման ավարտին կողմերը ձեռք բերեցին շփումները շարունակելու պայմանավորվածություն։ Խորհրդարանի ղեկավարը երկկողմ ձևաչափով հանդիպեց նաև միջխորհրդարանական միությունում Ֆրանսիայի, Դանիայի և Հնդկաստանի պատվիրակությունների ղեկավարների հետ։ Քննարկումների առանցքում էին բազմակողմ օրակարգային թեմաներից մինչև միջխորհրդարանական հարաբերություններին վերաբերող հարցերը։ Մեր երկրի օրենսդիր մարմնի ղեկավարը գործընկերներին ներկայացրեց նաև տարածաշրջանում ստեղծված իրավիճակն ու Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրմանը վերաբերող հարցերը։
Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը նախաձեռնեց խորհրդարանական լսումներ շուրջ 7 ժամ ուժային եւ իրավապահ կառույցների ղեկավարները ներկայացրին վերջին 5 տարվա ընթացքում Հայաստանում արձանագրված հանցավորության վիճակը, դինամիկայի պատկերը, կառուցվածքը, հաշվառման բացահայտման հետ կապված հարցերը, հիմնախնդիրներն ու բարեփոխումների իրական արդյունքները։ Դահլիճում էին իշխանական ու ընդդիմադիր թևի պատգամավորները, ինչպես նաև քաղհասարակության ներկայացուցիչները։ Լսումների իրականացման համար հիմքեր հանդիսացել ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանը ելնելով խորհրդարանականների հարցադրումներից, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հորդորել էր գլխադասային հանձնաժողովին անցկացնել խորհրդարանական լսումներ, նշում է Անդրանիկ Քոչարյանն ու հավելում։ Ավելին, 24 թվականի սեպտեմբերի 12-ին արդեն կառավարության նիստերի օրը հարցը նորից վարչապետի կողմից դրվեց եւ այսպիսի ներկայացական կազմով ազգային ժողովը ունի հնարավորություն անկեղծ աշխատանքի արդյունքում ստանալ եւ անկեղծ պատասխաններ եւ մտահոգիչ պատասխաններ, բայց հիմնականում պետք է նաև այդ պատասխանների արդյունքում ձևավորվի նաև մեր անելիքը։ Մինչ քննարկումներին անցնելը Գեղամ Մանուկյանը նկատում է, որ դահլիճում չէ ռազմական ոստիկանության պետն ու մատնանշում օրեր առաջ անհայտ հանգամանքներում զորամասերից մեկում գրանցված մահվան ելքով դեպքը։ Զինվորական ոստիկանության պետը 3 գտնվում էր դեպքի վայրում, որպեսզի դուք տեղյակ լինեք։ Եվ ընդհանրապես բոլոր նման դեպքերում զինվորական ոստիկանության պետը առաջինն է հասնում դեպքի վայր։ Պատասխաններ ստանալու հետքերով հանձնաժողովն անպայման կգնա, շեշտում է Անդրանիկ Քոչարյանն ու փաստում, որ առաջիկայում էլ այդ համատեքստում կհրավիրվի աշխատանքային քննարկում։ Լսումները մեկնարկում են ներքին գործերի նախարարի զեկույցով արձանագրված հանցավորությունների շարժընթաց, աճի միտումներ, պատճառներ, նպաստող պայմաններ ու ձեռնարկված օպերատիվ միջոցառումներ։ Ոստիկանական բլոկի պատասխանատուն զեկույցը սկսում է թվերից։ Վերջին 5 տարիներին հանցավորության աճը միջինում կազմել է 11.1%, կրճատելով 0.7%-ով։ Այսպես 2019 թվականին աճը 8%, 2023 թվականի աճը 8.1%, իդեպ 2024 թվականի 8 ամիսներում արդեն իսկ արձանագրվել է հանցավորության թվի նվազում 1070-ով կամ 4.2%-ով։ Վերջին 5 տարիներին առանձնապես ծանր հանցագործությունների աճը միջինում կազմել է 58.3%, հանցատեսակները հետևյալն են։ Սպանության միջինում աճը 12.1%, սպանության փորձը միջինում աճը 18.4%, ռազմամթերքի ապօրինի շրջանառությունը միջինում աճը 15.6%, ճանապարհային երթևեկության կանոնները խախտելը միջինում աճը 13.9%, խուլիգանություն աճը 23.2%, թմրամիջոցների ապօրինի շրջանառություն միջինում աճը 46.6% և խարդախություններ աճը 14%։ Իլերումն վերոնշյալի Վահե Ղազարյանը փաստեց, որ սպանությունների շուրջ 80%-ը կատարվել է կենցաղային դրդապատճառներով։ Սրան զուգահեռ նվազել են գողությունները, թվի նվազման մասով, սակայն քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորն ունի իր դիրքորոշումը։ Ես ինքս բախվել եմ մի քանի դեպքերի, երբ գողություն է կատարվում, մարդիկ նույնիսկ չեն էլ դիմում, որովհետև խոսում են այն մասին, որ կամ չի բացահայտվելու, կամ եթե ոստիկանությունը բացահայտի, միևնույն է, այդ գողոնը պահելու է իրեն։ Ես առաջի անգամ եմ լսում տենց բան, իսկ եթե կա դեպ, ես կխնդրեմ դիմեք մեր ներքին անվտանգության և կոռուպցիոն վարչությունը կզբաղվի։ Անդրադառնալով հանցագործությունների աճին, Վահե Ղազարյանը թվարկում է մի քանի գործոն. քրեական օրենսգրքով նախատեսված հանցանքի բացակայության պատճառով կարճված վարույթներ, ծանր վիրավորանք հասցնելու քրեականացում։ Վահե Ղազարյանն ընդգծեց, որ ոստիկանությունում գրեթե իսպառ վերացել է հանցագործությունները թաքցնելու երևույթը, ինչը ևս նախարարի կարծիքով հանցավորության աճին նպաստող հանգամանք է։ Նախարարը կարծում է, որ հանցավորության դեպքերի աճի հարցում նաև որոշակի ազդեցություն են ունեցել հայտարարված համաներումները։ Օրինակ 2018 թվականի նոյեմբերին հայտարարված համաներումից հետո 2019-2021 թվականի ընթացքում համաներված 4976 անձից հետագայում հանցանք են կատարել 1152-ը։ Առանցքում էին լատենտային հանցագործություններն ու թմրանյութերի ապօրինի շրջանառության դեպքերը, իրականացվել է համակարգային և սկզբունքային պայքար։ Հաշվետու ժամանակահատվածում հայտնաբերած ընդհանուր շուրջ 1 տոննա 220 կիլոգրամ թմրամիջոցներից միայն 2023-2024 թվականների հայտնաբերված 62 կիլոգրամը եղել է սինթետիկ, որից շուրջ 20 կիլոգրամը կամ 39
տոկոսը հայտնաբերել է ոստիկանության կողմից։ Վահե Ղազարյանը նաև արձանագրում է, որ թմրամիջոցների մեծ քանակ հանրապետություն է ներկրվում հարևան երկրներից ու հատկապես Մեղրիի սահմանային հատվածով, որտեղ ոստիկանության իրավասությունները սահմանափակ են։ Այդ 1 տոննա թմրանյութը բացահայտված ինչպես կարող էր անցնել Հայաստանի Հանրապետություն։ Հունվարից հայ-իրանական սահմանին որոշակի վերահսկողության փոփոխություն է տեղի ունենալու։ Ես կարող եմ ենթադրել, որ դրանից հետո ոստիկանության լիազորությունները այդտեղ ավելանալու են եւ դուք դրանով կարող եք արդեն իսկ խոստումն էլ տալ, որ այդտեղ մեր խնդիրները պակասելու են։ Շնորհակալ եմ։ Ես կներեք, պարոն Ղազարյան, քեն խմբ, դուք ուշադիր, եթե հետևել եք, տեսել եք, որ ազգային ավտանգության ծառայությունը վերջին 1 ամսվա ընթացքում տվյալ հատվածում կատարել է մեծ բացահայտումներ, մեծ ծավալի թմրանյութերին։ Եվ հիմա հունվարից, երբ որ ծառայության անցակետը կանցնի ազգային ավտանգության ծառայության տնօրինության տակ, բնականաբար մեր հնարավորությունները բացահայտման կավելանան, թե ոստիկանության, թե ազգային ավտանգության ծառայության կողմից։ Խոսելով անչափահասների մասնակցությամբ թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերի մասին, նախարարը նշեց, որ վերջին 5 տարիներին ըստ ոստիկանության հաշվառումների թմրամիջոցների իրացման եւ օգտագործման համար քրեական ու վարչական պատասխանատվության ենթարկված անչափահասների թիվը յուրաքանչյուր տարի չի գերազանցել 10-ը։ Ղազարյանը մտահոգիչ է համարում թմրամիջոցների իրացման աղբյուր հանդիսացող համացանցն ու փաստում, որ դրա միջոցով իրացման դեպքերը տարեց տարի աճում են։ Վերջին 5 տարիներին արգելափակվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվող շուրջ 120 համացանցային հարթակ, հայտնաբերվել է թմրամիջոցների պատրաստման ընդհատակյա լաբորատորիա, որը Ղազարյանի դիտարկմամբ վերջին 10 տարիներին գրանցված եզակի դեպք է։ Սեկուցի ծանմասն չէին նաև ճանապարհատրանսպորտային պատահարները։ Ընթացիկ տարում նկատվում է պատահարների նվազում, այստեղ դերակատար է հանդիսացել ավտոճանապարհների պատշաճ կահավորումն ու ոստիկանության առաջարկով մի շարք փողոցներում և խաչմերուկներում կատարված փոփոխությունները, ընդգծում է նախարարը։ Խորհրդանական լսումների հաջորդ զեկույցը ներկայացրեց գլխավոր դատախազը Աննա Վարդապետյանը, եւս խոսեց ցանցագործությունների մասով թվային տվյալներից եւ անդրադարձավ 2024-ի առաջին կիսամյակում բացասական աճ արձանագրած հրազենի գործադրմամբ կատարված, ինչպես նաեւ թմրամիջոցների մաքսանենգության հետ կապված ցանցագործությունների վիճակագրությանը։ 2024 թվականի հունվար-օգոստոս ամիսների ընթացքում արձանագրվել է հրազենի գործադրմամբ կատարված ցանցագործության 75 դեպք։ Նախորդ տարվա հաշվետու ժամանակահատվածի համեմատ աճը կազմել է 36.4%։ Նույն ժամանակահատվածում արձանագրվել է նաև թմրամիջոցների մաքսանենգության 266 դեպք, աճը նախորդ տարվա համեմատ կազմել է 86%։ Քրեական վարույթների ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ իրացվող թմրամիջոցների դիմաց վճարումները եւ վճարված թվային արժույթի հետագա տնօրինումը իրականացվում է կրիպտոարժույթի փոխանակմամբ զբաղվող Հայաստանի Հանրապետության տարածքում գործող անձանց միջոցով։ Ուսումնասիրությունների արդյունքում արձանագրվել է նաև դեղատնային գործնություն իրականացնող տնտեսվարող սուբյեկտների կողմից թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվելու դեպքեր։ Պատգամավորները դատաքննչական մարմինների ղեկավարներից հետաքրքրվեցին վերջերս Հայաստան ներմուծված կոկայինի աղմկահարույց դեպքով։ Ես խնդրեմ մի փոքր մանրամասներ ներկայացնեք այդ գործի հետ կապված, եթե հնարավորություն կա այս պահին։ Ինչ ընթացքում է, ինչ փուլում է, լավ կոկայինն է կորած, թե հայտնաբերված։ Հայտնաբերվածի մասին է խոսքը, ես չգիտեմ կորածի մասին։ Կարճ ուղակի չեմ կարող շատ բան բացահայտել, մեր հիմնական աշխատանքները տանում ենք այս պահին Եվրոջասթի խողովակներով, որովհետև գիտեք անդրազգային հանցավորության մասեր երկու այլ երկրից մեզ փաստաթղթերն անհրաժեշտ, որպեսզի կարողանանք այդ ապացույցները ձեռք բերել եւ քրեական հետապնդման նոր շրջանակի հարց քննարկել։ Այդուհանդերձ կոկայինի մասով պատգամավորների հարցադրումները շարունակվեցին։ Հիմա այն մարդը, որ հանձնել է այդ թմրանյութը ազգային ավտանգության ծառայությանը, հայտարարում է, որ շուրջ 230 կիլոգրամը անհետացել է ստեղության։ Երբ որ նշված թմրանյութը հայտնվել է մեր մոտ, 42 արկղ է եղել, և այդ արկղների կշիռը եղել է 20-25 կիլոգրամ։ Եվ մեր հաղորդակցության մեջ նախնական տրվելա մոտ 1 տոննա, որից 1 շաբաթ անց տրվելա փորձաքննության եւ հստակ քաշը, գործընկերները նույնպես նշեցին, 788 կիլոգրամի մասին է խոսքը։ Անոք եղեք, թմրանյութը ոչ մի գրամ, ոչ մի տեղի չի վերցրել, չի օգտագործել կամ չի իրացրել։
Ընդլայնված կազմով լսումներին քաղաքացիական պայմանագիր եւ Հայաստան խմբակցությունների падգամավորները հանդես եկան տարբեր հարցադրումներով, եղան սուրճ ձևակերպումներ ու տրվեցին փակագծերից դուրս պատասխաններ։ Լսումները եւս մեկ անգամ ցույց տվեցին, որ համակարգված պայքարը մի շարք արատավոր երևույթների նկատմամբ տալիս է տեսանելի արդյունք, նշեց Քոչարյանն ու հավելեց. Ունենք օբյեկտիվ զեկույցներ։ Նախկինում միշտ թաքնված սեգմենտներ են եղել։ Ամեն ինչ ներառված էր կադրային քաղաքականությունից մինչև գործերի բացահայտում։ Հանձնաժողովի նախագահի գնահատմամբ կարևորների շարքում դեռ մնում են կոռուպցիոն խնդիրները։ Եվ բոլորը ոնց որ չէ ուզում են պամիդոր սախեն։ Այսօր ինչ որ մարդիկ ուզում են դեղ սախեն, տանս սախեն, դա չի, սխեմաները նույնն են, բայց պետք է կոռուպցիոն դրսևորումները բացառվեն ցանկացած իշխանության մեջ եւ ընդհանրապես իրանք իշխանության մոտ գալու հնարավորություն պետք է չունենան, բայց մեր իշխանությունները ստեղծել են հակակոռուպցիոն կոմիտե։ Լսումներն ավարտվեցին հետևյալ արձանագրմամբ։ Հանձնաժողովն առաջիկայում լսումների արդյունքներն ու բարեփոխումներին միտված եզրահանգումները տեքստային տարբերակով կուղարկի կառավարություն։ Հոկտեմբերի 16-ից 19-ը Չեխիայի Հանրապետություն։ Այս շաբաթ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը պաշտոնական այցով Պրահայում էր։ Մեր երկրի օրենսդիր մարմնի ղեկավարին ընդունեց Չեխիայի պատգամավորների պալատի նախագահ Մարկետա Պեկարովա Ադամովան։ Հանդիպման հենց սկզբում խորհրդարանների ղեկավարներն արձանագրեցին նման հանդիպումներն էլ ավելի են ամրացնում երկկողմ բարեկամական կապերը։ Չեխ Պաշտոնյան ընդգծեց Հայաստանի ժողովրդավարական ձեռքբերումների ու երկրում իրականացվող բարեփոխումների փաստը, քննարկման առանցքային հարցերից էր նաև հարավային Կովկասում ստեղծված իրավիճակը։ Ալեն Սիմոնյանը չեխ գործընկերոջը ներկայացրեց կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագիծն ու վերահաստատեց Հայաստանի պատրաստակամությունն Ադրբեջանի հետ խաղաղության հաստատման գործընթացում։ Կողմերը նաև անդրադարձան փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի։ Հանդիպումից հետո խորհրդարանների ղեկավարները լրատվամիջոցների համար հանդես եկան համատեղ հայտարարությամբ։ Խորհրդարանի նախագահը շրջեց պատգամավորների պալատի շենքում ու գրառում կատարեց պատվավոր հյուրերի մատյանում։ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակության հաջորդ հանդիպումը Չեխիայի խորհրդարանի սենատի նախագահ Միլոշ Վիստարչիլի հետ էր։ Հայ-չեխական հարաբերություններ երկու երկրների խորհրդարանների միջև համագործակցության խորացում ու զարգացում, սրանք այն հարցերն էին, որոնց անդրադարձան հանդիպման մասնակիցները։ Քննարկումից անմասն չմնաց նաև Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների հարցը։ Միլոշ Վիստարչիլին հայտնեց, որ Չեխիայի համար կարևոր է մեր երկրի հետ հարաբերությունների խորացումը, հատկապես Հայաստանի Եվրամիությանն ավելի մոտ լինելու պատրաստակամության մասին հայտարարությունից հետո։ Ալեն Սիմոնյանը շնորհակալություն հայտնեց չեխական կողմին Հայաստան-Եվրամիություն սերտացման գործընթացում ավանդ ունենալու ցանկության ու այդ հարցում ունեցած դրական տրամադրվածության համար։ Հանդիպումից հետո Ալեն Սիմոնյանը գրառում կատարեց Սենատի պատվավոր հյուրերի գրքում։ Ազգային ժողովի ղեկավար Ալեն Սիմոնյանը հանդիպեց նաև Չեխիայի խորհրդարանի պատգամավորների պալատի Չեխիա-Հայաստան բարեկամական խմբի նախագահ Մարեկ Բենդայի հետ։ Օրակարգում էին երկու երկրների խորհրդարանների համագործակցության ու արկակապերն ակտիվացնելու հարցերը։ Անդրադարձ կատարվեց նաև Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հարցին։ Չեխիա կատարած պաշտոնական այցի շրջանակում մեր երկրի խորհրդարանի ղեկավարն այցելեց նաև Լիդիցեի հուշահամալիր և ծաղկեպսակ դրեց։ Ժնևում կայացած միջխորհրդարանական միության խորհրդարանների գլխավոր քարտուղարների ասոցիացիայի տարեկան համաժողովին մասնակցել է ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Դավիթ Առաքելյանը։ Քննարկման առանցքում են եղել թվային վերափոխումները, խորհրդարանների աշխատանքներում նորարարությունները, ներառյալ արհեստական բանականության օգտագործման հնարավորությունները խորհրդարանական գործունեության ընթացքում։ Կայացել են նաև միջխորհրդարանական միության խորհրդարանների գլխավոր քարտուղարների ասոցիացիայի նախագահի տեղակալի և գործադիր հանձնաժողովի անդամի ընտրությունները։ Համաժողովի շրջանակում Դավիթ Առաքելյանը հանդիպել է Էստոնիայի խորհրդարանի գլխավոր քարտուղար Անտերո Հաբիխտի, Կանադայի ներկայացուցիչների պալատի գլխավոր քարտուղար Էրիկ Յանսի հետ։ Քննարկվել են խորհրդարանների աշխատակազմերի միջև ստեղծված համագործակցությանը վերաբերող հարցեր։
Հայաստանի եւ Դանիայի հարաբերությունները դինամիկ զարգանում են, հիմնված ընդհանուր ժողովրդավարական արժեքների վրա։ Ասել է Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը Դանիայի եվրոպական շարժում հասարակական կազմակերպության ներկայացուցիչների հետ հանդիպմանը։ Հայ խորհրդանականները կարևորել են Հայաստանի եվրամիության հետ առավել սերտ հարաբերությունների ձևավորումն ու համագործակցությունը բոլոր հարթակներում։ Դանիական պատվիրակությունը գլխավորող Քենեթ Վինսենը ողջունել է Հայաստանի նախաձեռնողականությունը եվրամիության հետ խորացող հարաբերությունների հարցում։ Մտքեր են փոխանակվել երկու թե հետաքրություն ներկայացնող միջազգային և տարածաշրջանային օրակարգային հարցերի շուրջ։ Հերթական նիստերին ընդառաջ ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում քննարկվեցին երկրի օրենսդրության բարելավման ուղղված նախաձեռնություններ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի օրակարգում, աշխատանքային օրենսգրքում և կից օրենքում փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին նախագծերն էին։ Կարգավորումներով առաջարկվում է ներդնել աշխատանքային պայմանագրի կնքման թվային համակարգ, ինչը հնարավորություն կտա դրանք համապատասխանեցնել օրենսդրությանը, գրագետ և նույնանման դարձնել։ Աշխատանքային հարաբերության կողմերին հնարավորություն կընձեռնվի թվային եղանակով, համաժամանակյա ռեժիմով ցանկացած պայն հասանելի դարձնել կնքված աշխատանքային պայմանագրերը, հնարավորություն կստեղծվի պատշաճ իրականացնել աշխատանքային ուզրությամբ վերաբերյալ պահանջների պահպանման վերաբերյալ վերահսկողությունը, ինչպես նաև հնարավորություն կտա նվազեցնել փաստաթղթերի թղթային շրջանառությունը։ Նման փոփոխությունների անհրաժեշտությունն առաջացել է պրակտիկայում գոյություն ունեցող խնդիրների պատճառով, Ռուբեն Սարգսյանի խոսքով, միշտ չէ, որ գործատուն պահպանում է աշխատանքային պայմանագրի կնքման գործընթացը։ Լինում են դեպքեր, երբ չեն նշվում աշխատաժամանակի տևողությունը կամ վարձատրության չափը։ Քիչ չեն նաև դեպքերը, երբ տարբեր պատճառներով չի տրամադրվում աշխատանքային պայմանագրի երկրորդ օրինակը։ Այսպիսով, թվային համակարգի բազային հասանելիության շնորհիվ տեսչական մարմինը հնարավորություն կունենա արդյունավետ վերահսկողություն իրականացնել, հայտելով աշխատանքային օրենսդրության, այդ թվում աշխատանքային պայմանագրի պայմանների խախտումները։ Համակարգը մշակվի պետական եկամուտների կոմիտեի կողմից և աշխատողների պայմանագրի աշխատողի հասանելիություն կլինի ֆիզիկական անձանց համատարած հայտարարման համակարգի միջոցով կողմերի էլեկտրոնային թվային ստորագրությամբ։ Հասանելիության մասով 3 գերատեսչություն կունենան հասանելիություն ըստ արկա այս պայմանագրությամբ իրենց գործարանների, մեկը արկային տեսչության մասին է խոսքը գնում, մեկը առողջապահության և աշխատանքի տեսչության մասին, և մյուսը նաև ներքին գործերի, միգրացիայի և քաղաքացիական ծառայության կտրվի հասանելիության իրենց գործառույթների համապատասխան։ Գերատեսչության ներկայացուցիչի խոսքով համակարգը նախատեսվում է ներդնել երկու փուլով՝ կամավոր և պարտադիր։ Կամավորը կներդրվի 2025 թվականի հուլիսի 1-ից և կտևի մինչև 2026-ի հունվարի 1-ը, դրանից հետո այն բոլորի համար կդառնա պարտադիր։ Պետական եկամուտների կոմիտեն առաջարկում է փոփոխություններ ու լրացումներ կատարել հարկային օրենսգրքում։ Հսկիչ դրամարկային մեքենաների կիրառումը հնարավորություն է տալիս հասկանալ, թե ինչ ապրանք է վաճառվել մեր երկրում, սակայն թույլ չի տալիս իմանալ, թե ապրանքի հետագծելության մասին, թե որ ապրանքը որտեղ վաճառվեց։ Սրանով չի բացառվում նաև ստվերային շրջանառությունը։ Այդ է պատճառը, որ կառավարության ներկայացուցիչը տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում առաջարկեց Հայաստան ներմուծված կամ այստեղ արտադրված ապրանքների հետագծելության նկատմամբ բարձրացնել հսկողությունն ու դրանց քանակի վերաբերյալ տեղեկություն արտածորել համակարգում։ Այս ապրանքի հետագծելության համար մենք առաջարկում ենք, որպեսի հաշվարկային փաստաթղթերում սահմանվի պահանջ ադագա գոտի լրացման համար։ Եվ միաժամանակ եւս մեր պահանջ, քանի որ կան ապրանքներ, որոնք որ ենթակա են դրոշմարման հսկիչ նշաններով, ապա նաեւ հաշվարկային պաստախտելում լինի տեղեկատվություն դրանց քանակի ու դրանց վերաբերյալ։ Փոփոխությունը հնարավորություն կտա ապրանքների մատակարարման գործարքների մասով էլ ավելի բարձրացնել հարկային հսկողության արդյունավետությունը։ Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում ի թիվս այլ հարցերի քննարկվեց նաև հանրային խորհրդի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը, որի մշակումը բխում է անցումային արդարադատության և փաստահավաք գործունեության իրականացման քաղաքական խոստումից դատաիրավական բարեփոխումների ռազմավարությունից։ Գործադիրն առաջարկում է հանրային խորհրդի կազմում ձևավորել փաստահավաք գործունեություն իրականացնող հանձնաժողով, որի նպատակները գործունեության ուղղությունները, սկզբունքները, գործառույթներն ու գործունեության համար անհրաժեշտ բոլոր հնարավոր մեխանիզմները կսահմանվեն կարգավորումներով։
Ձեկություն բացահայտելու են խախտումների համակարգային պատճառները, առաջարկությունները ներկայացնելու նման խախտումները կանխարգելելու կամ հետևանքները վերացնելու համար, խախտումներից տուժած անձանց իրավունքները վերականգնելու կամ ճանաչելու վերաբերյալ եւ այլն։ Զեկույցը մշակվելուց հետո ներկայացվելու է կառավարություն, վերջինիս իրավասությունների շրջանակում համապատասխան բարեփոխումներին ուղղված ռազմավարությունների եւ գործողությունների կոնկրետ ծրագրեր ընդունելու հարցը դիտարկելու նպատակով։ Փաստավաք հանձնաժողովի կողմից ուսումնասիրվող ժամանակահատվածի դեպքերը եւ իրադարձությունները ներառելու են հետեւյալը. Համապետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների եւ հանրաքվեների կազմակերպումը եւ անցկացումը, հետընտրական գործընթացներում տեղի ունեցած քաղաքական հետապնդումները, պետական կարիքների անվան տակ, ինչպես նաեւ հանրության գերակշահի ապահովման նպատակով սեփականության օտարումները, անձանց սեփականության իրավունքից զրկելու այլ դրսևորումները, ոչ մարտական պայմաններում զինծառայողների մահվան դեպքերը, հավաքների ազատության իրավունքի խախտումների դեպքերը։ Հանձնաժողովն իրականացնելու է տարբեր գործառույթներ, մասնավորապես տեղեկությունների հավաքագրում ու նյութերի ուսումնասիրություն։ Անհրաժեշտության դեպքում կանցկացվեն հարցազրույցներ, կլինեն այցելություններ պետական և տեղական ինքնակառավարման մարմիններ, կհրավիրվեն հանրային լսումներ և այլն։ Արդյոք հանրային խորհրդահաշտություն բերելու համար է, ինչու նոր մարմին չի ստեղծվում, հետաքրքրվեց ընդդիմադիր ուժի պատգամավոր Արծվիկ Մինասյանը։ Դուք ո՞նց եք պատկերացնում այդ հանրային խորհուրդը, որ հաշտություն բերի։ Միջավայրում, երբ որ ծայրահեղ անտագոնիստական, այսպես ասեմ, հա, իրար հակադրվող քաղաքական ուժերի միավորներն են, եւ այնэл ոչ ավել, ոչ պակաս այն շրջանում, որ այսօր մենք ապրում ենք։ Փաստավակ խումբը դատարան չէ, փաստավակ խումբը քննիչների խումբ չէ, փաստավակ խումբը բացարձակապես իրավապահ մարմին չէ, փաստավակ խումբը փաստերի հավաքման, դրա արդյունքում իր եզրակացությունները կայացնելու մասնագիտական խումբ է, եւ դրա առումով նոր ինքնավար մարմին ստեղծելու անհրաժեշտությունը չունենք։ Նույնիսկ եթե դուք համարում եք, որ քաղաքական առումով սա որևէ կերպ չի աշխատելու, ես վստահ եմ, որ առաջին ուրախացողներից դուք եք լինելու, երբ որ հակառակում համոզվեք։ Քննարկումների արդյունքում հանձնաժողով նորենքի նախագծին տվեց դրական եզրակացություն։ Պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի օրակարգում էր հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին օրենքում և կից օրենքներում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին նախագծերի փաթեթը։ Պետական պահպանության ծառայության պետի տեղակալի խոսքով փոփոխությունը պայմանավորված է ինչպես ԱԱՑ-ից ՊՊՑ առանձնացման հետևանքով մի շարք օրենքներում տեխնիկական բնույթի լրացումներ կատարելու, այնպես էլ որոշ իրավահարաբերությունների կարգավորման վերանայման անհրաժեշտությամբ։ Ուժային կառույցին վերաբերելի նախագծի փոփոխություններով առաջարկվում է ծառայության պետին և ոչ զինվորական տեղակալին օրենքով նախատեսված դեպքերում և կարգով վերապահել ֆիզիկական ուժ գործադրելու, հատուկ միջոցներ և զենք կրելու, պահելու և կիրառելու լիազորություն։ Առաջարկվում է նաև ծառայողների գլխավոր ավակ և միջին խմբի պաշտոններում ծառայողների առաջխաղացումն իրականացնել ազգային անվտանգության մարմիններում ծառայության մասին օրենքով սահմանված ընթացակարգով, ինչպես նաև առաջարկվում է նվազեցնել բարձրագույն և գլխավոր խմբի պաշտոններում նշանակվելու համար համապատասխանաբար գլխավոր և ավագ խմբի պաշտոնում ծառայության անհրաժեշտ ժամկետները, դրանք 3 տարվա փոխարեն դարձնելով 1 տարի։ Առաջարկվում է նաև պետական պահպանություն իրականացնող մարմնում ծառայության հետ կապված իրավահարաբերությունների կարգավորման համար ծառայության պետի վրա տարածել ազգային անվտանգության մարմիններում ծառայության մասին օրենքով լիազոր մարմնի ղեկավարին վերապահված մի շարք լիազորություններ, ինչպես նաև լիազորել պետին, հաստատել պետական պահպանության ոլորտի գործառույթին առնչվող մեթոդական ուղեցույցները և ուսումնական ձեռնարկները։ Փոփոխությունների արդյունքում ծառայությունում կներդրվի նաև հավելավճար հաշվարկելու նպատակով ատեստավորում անցկացնելու նոր համակարգ։ Տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նիստի օրակարգում էր Դաբաղ հիվանդության վերահսկումների մասին Եվրոպական հանձնաժողովի կանոնադրությունը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Հանձնաժողովին միանալը հնարավորություն կտա ստանալ խորհրդատվություն Դաբաղի կանխարգելման և վերահսկման բոլոր ասպեկտների վերաբերյալ, ինչպես նաև կօգնի անդամ երկրներին պայքարել հիվանդության դեմ, կմիավորի իր ջանքերը Դաբաղի կանխարգելման
կարգելման եւ վերահսկման գործում ներգրավված բոլոր այլ կազմակերպությունների հետ։ Հիվանդության արձանագրման դեպքում հանձնաժողովին անդամակցող անդամ երկրներին տրամադրվում է աջակցություն, ախտորոշիչ եւ կանխարգելիչ նյութերի ձեռքբերման, հիվանդության դեմ պայքարի միջոցառումների կազմակերպման եւ իրականացման ուղղությամբ։ Հանձնաժողովին անդամակցած յուրաքանչյուր երկիր պարտավորվում է անդամավճարների սանդարքի համաձայն տարեկան վճարել վարչական բյուջեի իր մասնաբաժինը, մեր դեպքում 4801 ամերիկյան դոլար տարեկան։ Գևորգ Պապոյանի խոսքով մեր երկիրը երկար տարիներ դիտորդի կարգավիճակ է ունեցել այս հանձնաժողովում։ Հիշեցնենք, որ այս պահին հանձնաժողովին անդամակցում է 39 պետություն, մեծամասամբ եվրոպական տարածաշրջանից, սակայն այն լայնացնում է իր աշխարհագրությունը, ինչը հնարավորություն է տալիս կանխարգելիչ և տեղեկատվական գործունեություն ծավալել ավելի լայն շրջանակներում։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցությունը իր հեղինակած Հայաստանի անկախության մասին հռչակագրի անժամանցելի արդիականության մասին ազգային ժողովի հայտարարության նախագիծը քննարկելու նպատակով հրավիրել էր խորհրդարանական լսումներ։ Լսումներին մասնակցել են պատգամավորներ, քաղաքական գործիչներ, նախկին պաշտոնյաներ, նախկին պատգամավորներ, քաղաքասարակության, հասարակական, փորձագիտական, վերլուծական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը բացման խոսքում կարևորելով լսումների թեման ու անցկացումը նշել է, որ անվտանգության միջավայրը փխրուն է, ներքին ու արտաքին սպառնալիքներն անընդհատ ուժգնանում են։ Գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի բացառիկ դերը հայոց պետականության կայացման գործում, մեր հայ ժողովրդի համակարգային նպատակների ամրագրման, ինքնիշխանության հաստատման գործում բավականին մեծ է, բայց վերջին շրջանում բավականին շատ են զարգացումները եւ խոսակցությունները, վերլուծությունները անկախության հռչակագրի եւ նաեւ հատկապես սահմանադրության հետ կապված հակասություններ գտնելու մեջ։ Այդ առումով մենք կազմակերպել ենք այսօրվա մեր լսումները։ Հայաստանի ու Ադրբեջանի սահմանազատման եւ սահմանագծման կանոնակարգի մասին սահմանադրական դատարանի որոշմանն անդրադարձել է հիմնական զեկուցող Գեղամ Մանուկյանը։ Սահմանադրական դատարանը կայացրել է ոչ թե իրավական վճիռ, ոչ թե տվել է սահմանադրությունից բխող իրավական եզրակացություն, այլ կատարել է քաղաքական պատվեր։ Պատգամավորն ընդգծել է, որ Հայաստանի անկախության հռչակագիրը, որը երբեք քննարկման կասկածի նյութ չի եղել, շատ հաճախ մեր պետականության պատմության ընթացքում ունեցել է պաշտպանիչ Վահանի դեր։ Իհարկե, բանուն արդարության նաև պետք է նշեմ, որ այդ որոշումից հետո հանրային այն քննարկումը եւ այն տեսակետը, թե սահմանադրական դատարանը չեղյալ է հայտարարել Հայաստանի անկախության հռչակագիրը, իրականությանը չի համապատասխանում։ Ոչ սահմանադրական դատարանը, ոչ անգամ համաժողովրդական հանրաքվեն չեն կարող չեղարկել, վերախմբագրել, մոռացության տալ, թեկուզ մեկ տարբ փոխել 1990 թվականի օգոստոսի 23-ին ընդունված անկախության հռչակագրում։ Գեղամ Մանուկյանը պատասխանել է նաև լսումների մասնակիցների հարցադրումներին։ Ելույթների ընթացքում լսումների մասնակիցները քննադատաբար անդրադարձել են սահմանադրական դատարանի սեպտեմբերի 26-ի որոշմանը։ Այդ որոշման մեջ ուղղակիորեն արձանագրել է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրական իրավական համակարգի մաս չի կազմում անկախության հռչակագիրը։ Սա ընդունենք փաստ։ Հիմա ասենք երկրորդ հարցին. Իսկ արդյոք իրավունք ուներ նման որոշում կայացնելու։ Եվ արդյոք այդ որոշումը, որ ինքը կայացրել էր իրավաչափ էր, այստեղ է խնդիրը, եւ իմ կարծիքով պատասխանը ոչ է։ Սիրելի հայրենակիցներ, եկել եմ ասելու, որ պետք է հանգստանալ։ Անկախության հռչակագիրը ոչ ոք չի կարող չեղարկել, վերացնել կամ այլ մանիպուլյացիաների ենթարկել։ Եվ խնդիրը պաթոսի մեջ չէ, եւ խնդիրը հայրենասիրության մեջ չէ։ Խնդիրը իրավաբանության մեջ է, խնդիրը իրավաքաղաքականության մեջ է։ Եթե դու գնում ես սահմանազատման, պետք է ելակետը հաշվի առնես։ Որն է վերջը վերջոս ելակետը։ Եթե այս իշխանությունները համարում են, որ Հայաստանի Հանրապետությունը, այս Հանրապետությունը հանդիսանում է ՀԽՍՀ իրավահաջորդը, նրան պետք է ինչ-որ օրենքով ներքին իրավական ակտով ամրագրի այդ սահմանները։ Համաձայն եմ ես դրա հետ, համաձայն չեմ, կապ չունի, ինքը պետք է ամրագրի, եւ դա պետք է ելակետ հանդիսանա սահմանազատման համար։ Առանց ելակետի չես կարող ունենալ սահմանազատում։
Ամփոփելով խորհրդարանական լսումները ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը շնորհակալություն է հայտնել մասնակիցներին, նշելով, որ բոլոր ելույթները լրացրել են այն տեսակետը, որն իրենք ի սկզբանե ունեին։ Նա տեղեկացրել է, որ հայտարարության նախագծի վերաբերյալ հնչած առաջարկները կքննարկվեն և հաշվի կառնվեն։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը օրենսդրական գործառույթների շրջանակում փորձում է հանդես գալ գործարար միջավայրի և հատկապես փոքր ու միջին բիզնեսի համար բարենպաստ դրույթներ ապահովելու տեսանկյունից։ Այդ համատեքստում 2019 թվականին հիմնադրվեց ազգային ժողով ՓՄԶ երկխոսության հարթակ։ Հուշագրի ստորագրմամբ էլ մեկնարկեցին աշխատանքները։ 5 տարի առաջ որոշում կայացվեց, որ տնտեսական հանձնաժողովը և մասնավոր ոլորտը փոքր ու միջին բիզնեսի, որ ինչ որ հարթակ ձևավորենք, որտեղ իրենց հուզող հարցերը կքննարկվեն, չեմ կարող ասել, որ ի սկզբանե ինչ արդյունավետություն որ ակնկալում ենք, դա եղավ, որովհետև տարբեր հանգամանքներով պայմանավորված մենք բավականին երկար ժամանակ պարապուրթի մեջ էինք, այսինքն նիստեր չէր լինում 2020 թվականից մինչև կարելի ասել 21 թվականի վերջ։ Տնտեսական հանձնաժողովինքից ՓՄԶ աշխատանքային խմբի հետ մինչ այսօր գումարվել է 9 նիստ, քննարկվելու օրենսդրական լուծումներ են տրվել մի շարք խնդիրների։ Սա ազգային ժողով ՓՄԶ համագործակցության աշխատանքային խմբի արդեն 10-րդ նիստն է։ ՓՄԶ համայնքի պատգամավորների հետ հանդիպմանը ներկայացրեց այս պահին իրենց հուզող ամենահրատապ հարցերը։ Մեկը վերաբերում էր նրան, որ եթե լինում են օրենսդրական նախաձեռնություններ, որոնք վերաբերվում են մեծ թվով ՓՄԶ սուբյեկտների, դրանք պիտի անպայման ունենան խորքային ազդեցության գնահատական, այսինքն որ մենք հասկանանք, թե բյուջեի վրա ազդեցությունից բացի նաև ինչի վրա կարող են ազդել։ Օրինակ, այնպիսի փոփոխություն անենք նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքում, որպեսզի այսուհետ, եթե ՓՄԶ-ներին 1000-ից ավել ՓՄԶ-ներին վերաբերել ինչ-որ օրենսդրական նախագիծ է լինում, ապա պարտադիր նրան ուղեկցվի օրենսդրության կարգավորման ազդեցության գնահատումը։ Մտահոգող հաջորդողությունը, որին անդրադարձան ՓՄԶ ներկայացուցիչները, վերաբերում էր տարբեր բիզնես ասոցիացիաների միությունների անդամավճարների հարկման մեխանիզմներին։ Մինչև այս տարվա վերջ նախատեսել ենք ըստ բանավոր պայմանավորվածությամբ առնվազն 3-4 նիստել անենք, որովհետև այս վերջի շրջանում մի շարք օրենքներ վատթարացնող նորմեր են ընդունվել հենց ՓՄԶ-ներին վերաբերվող, որոնք ցավոքսրտի ուժի մեջ են մտնելու հունվարի 1-ից։ Հիմա մենք պետք է օրենսդիր մարմնին բարձրացնենք այն կարմիր դրոշակները, որոնք արդեն մեր ասոցիացիայի անդամները կամ միության անդամները բարձրաձայնում են և մտահոգ են, որ չեն կարող հունվարի 1-ից տակ իրարել։ Մի քանի ժամ տևած քննարկումների առանցքում էին նաև նախորդ նստաշրջանում ընդունված որոշ կարգավորումներ, որոնցով փաստաբանական ծառայությունների և շրջարկով աշխատող մի շարք ոլորտների դրույքաչափեր ենթակա են վերանայման։ Հանձնաժողովի փոխնախագահը փաստում է, որ հանդիպմանը բարձրացված խնդիրները կհավաքագրվեն և հնարավորության շրջանակում դրանց կտրվեն համակողմանի ընդունելի լուծումներ։ Քանի որ մենք կառավարության ծրագրով ունենք նախատեսված թիրախ, որ պիտի փոքր ու միջին բիզնեսի կշիռը տնտեսության մեջ ավելանա, բայց գործնականում լինում են շատ դեպքեր, երբ օրինակ մեր ընդունած որոշումներից հենց ՓՄԶ ոլորտն է ամենաշատը բողոքում, պիտի փորձենք իրենց ձայնը ավելի լսելի դարձնել, այսինքն մենք պիտի ազգային ժողովը օգտագործենք որպես հարթակ, որպեսզի այդ մարդկանց առաջարկները ու դիտողությունները տեղացնեն։ Ստեղծված հարթակը պետք է արտացոլի փոքր ու միջին բիզնեսի շահերը, լիահույսեն համայնքի ներկայացուցիչները։ Նշենք, որ ՓՄԶ-ներ են համարվում մեր երկրում ակտիվ հարկվճարողների 90%-ից ավելին, իսկ նրանց թիվը շուրջ 100 000-ն է։ Միջազգային գործընկեր դոնոր կազմակերպությունների հետ խորհրդարանը կրկին հանդես եկավ հերթական նախաձեռնությամբ, մեկնարկեց երկօրյա աշխատաժողով ուղված պետական բյուջեի նախագծի քննարկման գործընթացում քաղհասարակության ներգրավմանը։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի Նոր Հայաստան ժամանակակից խորհրդարան երկրորդ ծրագիր, Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության հանրային ֆինանսների կառավարման ծրագիր և իհարկե Հայաստանի Հանրապետության ազգային ժողով Եռակողմ գործընկերությամբ ձևավորվում է նոր մշակույթ հանրային ֆինանսների կառավարում։ Աշխատաժողովի առանցքում էր նաև սոցիալական պաշտպանության ոլորտը։ Ընտրել ենք հենց սոցիալական պաշտպանության ոլորտը այն նկատառումով, որ ամենաշատն են առնչվում շահառուների հետ և այստեղ շատ են պետության կողմից պատվիրակված լիազորությունները։
Աշխատաժողովի գլխավոր նպատակն է ազգային ժողովի մշտական հանձնաժողովների եւ քաղաքասարակության միջև հաստատել համագործակցություն ու առավել ընդլայնել քաղաքացիների մասնակցությունը բյուջետային գործընթացներում։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի Նոր Հայաստան ժամանակակից խորհրդարան երկրորդ ծրագրի համակարգողը փաստում է, որ սա եւս մեկ միջոց է խորհրդարան եւ հասարակություն կապն առավել սերտացնելու տեսանկյունից, ու քանի որ բյուջեն հաստատվում է հենց ազգային ժողովի կողմից, ապա այն պետք է լինի մասնակցային։ Կարևոր նաև կտեց է, որպեսզի բյուջեն լինի գենդերասկայուն և նաև մեր կայուն զարգացման նպատակներին հղված, որտև մենք պետք է նաև իրեն դարձնենք հասանելի բոլորի համար։ Կարծում եմ հիմա ճիշտ ժամանակն է ներգրավել քաղաքասարակությանը բյուջեի կազման գործընթացներում, քանի որ առանցքում 2025-ի պետբյուջեի հարցերն են։ Առաջիկայում ազգային ժողովում կմեկնարկեն 2025 թվականի բյուջեի նախագծի քննարկումները, նշում է Հերիք Նաստիգրանյանն ու մանրամասնում քաղաքասարակության ներգրավման ձևաչափը։ Բյուջետային տարվա առաջի երամսյակից նրանք կարող են ներկայացնել իրենց առաջարկությունները եւ միջև այն պահը, երբ դեռ ազգային ժողովում այդ նախագիծը չի դարձել օրենք։ Հետևաբար սկզբնական շրջանում համապատասխան գործադիր իշխանության մարմիներին, իսկ երբ որ նախագիծը բյուջեի գալիս է ազգային ժողով, կարող են համապատասխան հանձնաժողովի ներկայացնել տվյալ ոլորտի վերաբերյալ բյուջեի իրենց առաջարկները։ 2025-ի ֆինանսական գլխավոր փաստաթղթի մասով Տիգրանյանի ղեկավարած հանձնաժողովն արդեն ստացել է առաջարկներ։ Առաջարկները վերաբերում են խնամքի, ծառայությունների, մատուցման տարբեր խմբերի։ Աշխատաժողովին ներկայացվեցին տեսակետներ մասնակցային բյուջետավորման սկզբունքների վերաբերյալ ու անդրադարձ կատարվեցին բյուջեի նախագիծը վերլուծելու եւ առաջարկներ ձևավորելու պրակտիկ մեթոդներին։ Ազգային ժողովի բյուջետային գրասենյակի փորձագետն էլ ներկայացրեց բյուջեի կազման սկզբունքներն ու այդ գործում ազգային ժողովի դերը։ Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից հայկական մշակութային ժառանգության ոչնչացման թեմայով աշխատանքային քննարկում էին նախաձեռնել Պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունների падգամավորներ Թագուհի Թովմասյանն ու Աննա Գրիգորյանը։ Մասնակցում էին քաղաքական գործիչներ, պատմաբաններ, միջազգային կառույցների ներկայացուցիչներ։ Ներկաները նշեցին, որ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության ինքնությունը բնորոշող ամբողջ նյութական եւ ոչ նյութական ժառանգությունը մոտ 5000 հուշարձան, 20 պետական եւ 3 ոչ պետական, 1 տասնյակից ավելի դպրոցական թանգարաններ, բազմաթիվ ցուցանմուշներով, եկեղեցիներ, վանական համալիրներ, խաչքարեր, ամրոցներ, գերեզմանոցներ ոչնչացման ճանապարհին են։ Նշվեց նաեւ, որ դեռ 1950-60 թվականներին Ադրբեջանի կողմից իրականաց ֆոխ հայկականության յուրացումն առավել ընդգծվել է 2023 թվականի իրադարձություններից հետո։ Քննարկման մասնակիցներն առաջարկեցին իրականացնել Լեռնային Ղարաբաղի թանգարանների թանգարանային հավաքածուների ցուցանմուշների ցուցակագրում, ինչպես նաև պարբերաբար կազմակերպել Լեռնային Ղարաբաղից տեղափոխված թանգարանային պատմական ցուցանմուշների ցուցադրություններ։ Ընդգծվեց ոչնչացումից փրկված թանգարանային ցուցանմուշների պահպանման անհրաժեշտության հարցը։